Ամա քեզ ինչ ասեմ, բարի գալուս, թե ինչ գործ ունես այս աշխարհում։ Ճիշտ ասած, հույս չունեի։ Երևի շատ գործ ունես այս աշխարհում։ Երևի։ Օ, արդեն սկսել ես ցավը զգալ, դա լավ է, լավ է, լավ է։ Ինչ անենք։ Ինչ անենք, գնանք քո ասես փաստաբանին տեսնենք։ Բանեմ ասում, հավատա ինձ, ինքը շատ լավ փաստաբան է, ու ես իրան շատ եմ վստահում։ Ես գիտեմ Եվային, երբ որ դու ասացիր, որ ուզում ես Եվան գործով զբաղվի, ուրախացա։ Շատ լավ է, գնացինք։ Գնացինք։ Բարի լույս։ Բարի լույս։ Ուսովան չարտնացրի։ Չէ, ես արդեն դպրոցում եմ։ Պաստորեն, շատ ձեզ առաջին դասից։ Չէ, ես քեզ արդեն ասել եմ։ Բայց իմ պայմանը գիտես, չէ։ Հա, գիտեմ։ Պաստորեն, ուղիղ ժամը 2-ին հանդիպում ենք։ Ուղիղ ժամը 2-ին իմ դասերը վերջանում են, բայց դրանից հետո ես շատ գործեր ունեմ։ Գործ։ Այնպես որ ժամը 5-ից շուտ հույս չունենամ, որ Սիրում եմ, որ ինձ կես խոսքից հասկանում են։ Ես քեզ 3/4-ից եմ հասկանում։ Երբ հարցը տալիս եմ, արդեն պատասխանը գիտեմ։ Դա վատ է։ Չի ցանկանա պրիմիտիվ մարդու տպավորություն թողնել։ Իսկ միգուցե մենք միանման ենք մտածում։ Դե, արդեն լուրջ հարց է։ Ուրեմն 3-ին հանդիպում ենք։ 3-ին ես քեզ բանավեճի եմ հրավիրում։ Բանավեճի։ Այո։ Սոֆա։ Ինչ։ Ես քեզ կզանգեմ, հա, ավելի ուշ։ Ուշանամ։ Բաղուց ես ականջտում։ Չէ, ինչ ես ասում։ Նոր եկա, տեսա, խոսում ես, ասեցի, չխանգարեմ։ Երևի այն համակրելի երիտասարդի հետ էիր խոսում, չէ։ Ինչ է պատահել, Սոֆա։ Ոչ մի բան, եկա քեզ տեսնել։ Ինչի համար։ Դե, ուզում էի ասել, որ ընտրությունը շատ լավ է։ Հա, իտեմ, երկու ընկերությունների բախտն եմ բերես։ Լսի, մտածում եմ ձեր հետ ընկերություն անում։ Կարող է ընկերը մի հատ լավ ընկեր ունենա։ Վերջացրեցիր։ Անժելա, նախանց մի եղիր։ Ես էլ ինչ ես ուզում ինձնից։ Ես ուրախանում եմ քո հաջողություններով, Անժելա։ Ես ոչ մրցանակ եմ շահել, ոչ էլ ինչ-որ։ Դու շատ լավ տղա ես շահել։ Ես ուղակի ուզում էի ասել, որ քո ընտրությունը շատ լավ է։ Ես քնածն եմ, ի՞նչ կլինի որ։ Չգիտես, որ գործի ժամանակ չի լինի։ Հա, լավ, ներողություն։ Լսի, ասում եմ, Ալեքսանդրին նվեր անենք։ Նվեր։ Հա։ Չմտածին ես, թե մի ամիտ ենք ապրում։ Հասկանա, որ ստեղով մտնում, ամենք տեղյակ ենք լինում։ Անցած անգամ խաղերնը չանի գլխից։ Բացի այդ, ինք ինձ նվեր արեց։ Ես էլ պարտմնալ չեմ սիրում։ Ինչ ես ուզում անենք։ Էլենին, նվիրենք Ալեքսանդրին։
Բայց դրա ոտը շատ փիստն է։ Ու ուղարկում ենք, հետո ստիպած ենք գնալ գլխից խփենք։ Լավ կլիներ Ալեքսանդրի գլխից խփենք։ Ինչ ախպերս պրոբլեմ ունի։ Տարմուզներ այդ քաշիտիկ։ Ոսկորոտ մի սայսի, մենք կուլ չենք տա։ Հնեից պետի հասկանամ ինչի համար աստենքը։ Աղջկա հետևից է եկել։ Ինչի, Մոսկվա աղջիկ չկար։ Դե իմ այդ մարդու սիրտը մանգուստի դասնակին է կապել։ Սա տենանք ինչ արլում։ Ինչ չի հետաքրում ինչ արլում։ Էլենին ուղարկենք Ալեքսանդրի մոտ։ Վերան էլ կգրեմ Մավելից Ալեքսանդրին մեծ սիրով։ Հա տես մի բան, դրան ասա դու պատրաստի։ Ամոր Ալեքսանդրի քթին չեկավ։ Չեկավ։ Բացի էլ իրա ուղարկած աղջիկը նենց եսի միջեր, նվերը մնուման նվեր։ Ոնց կասես, գիտես։ Գիտեմ, համել կհասկանամ, թե ինչի ես ստեմ։ Ախպես չես հավատում, ես ասում եմ մեկ էլ աղջիկը հետևից։ Տիկ, դու զանգի էլ եմ։ Հուսով եմ գիտեք, որ հանրահաշվից քննություն եք ազնվում։ Ասեմ, ներս ենք ընկերդ Ազարյան ջան։ Ասեմ, որ հույս չունենաք, որ որևէ մեկին կմոտենամ ու կօգնեմ, և ասեմ ավելին, ամբողջ տարին դուք ինձ պարացիք, հիմա հերթը իմն է։ Ասա քաշում ես էլի ընկերդ Ազարյան։ Այս դասարանում երեք հոգի կարող են նորմալ գնահատական ստանալ։ Ասեք, էլի հիմանը գումից եք արտագրել։ Արտագրել է։ Ծոծրակդ կտեսնես, արտագրել չես տեսնել։ Ես աչքերս չորս արած անընդհատ հետևում եմ ձեզ։ Ինչ եմ ասում, որ նախարարությունից մարդ եմ ներում և տնօրինության կողմից կազմված հանձնաժողովը։ Հաստատ որևէ մեկին տեսնեմ արտագրում, միանգամից կբռնեմ դասարանից դուրս կշպրտեմ։ Քաշվանք գերեզեք։ Ախպերս, բայց մենք ի՞նչ քաշվանք։ Հասարանը քաշվանք, որ մենք սաղացնում ենք նույն դասարանում, դրանից մերակ։ Պարոն Հասարանը կտուժվի։ Հա դե Գերջան, դե դու ես ուսման արի ախպեր։ Ունենք Հասարանը համար անակնկալ։ Անակնկալ ես եմ ձեզ մարդուցել։ Շատ քիչ մահաց, շատ քիչ, հաշվածով էր, մատներից վրա եմ հաշվում արդեն։ Այդ ստրախ ես կերցնում, հանգել Ազարյանը։ Այդ հիմարության ես գերադասմունք պատասխանեմ։ Դե ապա գերադասմունք։